Բարև սիրելի հետևորդներ, մենք ուղևորվում ենք պատմական Անի քաղաքից դեպի Բայազեդ։ Այն սովորական մի քաղաք էր, որտեղ գրեթե հայկական շունչ չէր մնացել, համեմատած մյուս քաղաքների, չհաշված քաղաքում կային շատ տեղացի ադրբեջանցիներ։ Նույնիսկ գիդը վտանգավոր համարեց մեզ ազատ թողնել քաղաքում։ Հələ մեկը ասել է այս կողմից սիրուն չի, հələ մեկը համարձակվի այս սարին անուն դնի։ Նշեմ, որ մեր թվարկությունից առաջ 1-ից 4-րդ դարերում Արշակունիների տոհմի արքաները կառուցեցին միջնաբերդը, որը ծառայել էր որպես մետաքսի ճանապարհի պաշտպանության յուրատեսակ հենարան, ինչպես նաև գանձարան պահելու համար գանձերը և թագավորական ընտանիքի թաքցնելու վայրը։ Մինչև թուրքերի գրավումը 14-րդ դարում կոչվել է Դարուինք, թուրքերի գրավումից հետո աղավաղվել և կոչվել է Բայազիդ, ի պատիվ Osmanyan Sultan Bayazid Այի։ Aşkım benim meleğim, söyle sensiz neylerim, görmediğim bir gün bile neler çeker kalbim benim, sevinçle her zaman. Գնացինք ընտրելու Արարատ ռեստորանում, այնտեղ կերանք մի քանի քրդական ուտեստներ, որոնք հավանեցի քրդական գրառապուրը, որը նման էր մի քիչ մեր հայկական սպասին։ Քանի որ իմ ծննդյան 30-ամյակն էր, ես պլանավորել էի իմ ծննդյան առիթը անցկացնել այնտեղ։ Մեզ հյուրեցրեցին նաև թան, ինչպես իրանք են կոչում այրան, թեյում ենք այստեղ թուրքական բաժակներով, քրդական բաժակներով միգուցե հաճելի ժամանակ։ Համով բաներ են ուտում այստեղ, բայց միևնույն է գրառը ամենահամերն էր։ Եվ այստեղ բերում են իմ ծննդյան։ Ese el duvar. Եկա ճամփա եք, ես չգիտեմ։ Հեսա մեկի արդեն թափում է, թե բացվել է արդեն։ Ճամփա եկեք սոտեկի, չգիտեմ ինչ վիճակում է եկել։ Էսի բայց եկեք հանեք չգիտեմ ինչ մինա։ Հա՞։ Տեղացիների 90%-ը քրդեր էին և գիտեին ամբողջ պատմությունը տարածքի հայկական լինելու մասին և եկամտի աղբյուր հայ տուրիստներին էին տեսնում և ամեն բան անում էին, որպեսզի գրավեն հայկական ժողովրդի ուշադրությունը։ Հիմա գտնվում ենք մեր հյուրանոցի տանիքում, որտեղ ամբողջ քաղաքն է երևում, նաև հրաշք Սուրբ Լեռ Արարատն է երևում, բայց միևնույն է, այն մեր Հայաստանի կողմից ամենագեղեցիկն է։ Համարները չեմ նկարել, քանի որ սովորական հյուրանոց էր և միանգամից գնում ենք նախաճաշելու։ Քանի որ նախաճաշից հետո ուղևորվելու ենք դեպի Բերկրի ջրվեժ վայելելու այդ գեղեցկությունը։
Եվ ահա մենք այնտեղ ենք արդեն։ Նշեմ, որ ջրվեժը գտնվում է Բերկիր գետի վրա, որը իր հերթին սկիզբ է առնում Թոնդրակ լեռից եւ թափվում Վանա լիճը։ Հիմա նայեք այս գեղեցկությունը, այս բնության հրաշքը, որը բաժին է ընկել մեր հարևան պետությանը։ Դե ինչ հարգելի հետևորդներ, սա մաս 2-ն էր։ Հաջորդը գնում ենք Վան եւ Կարս քաղաքները։ Հետևեք ինձ, որպեսզի բաց չթողնեք մեր պատմական քաղաքների լավ եւ վատ կողմերը։ Դե ինչ, կհանդիպենք սիրելիներս։ Մեր բարսանում ենք